արդեն 1 ամիս է կլինի, ասել են, որ Հայաստանի Հանրապետությունը չունի իշխանություն։ Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետությունը, այդ թվում եւ պետական բազմաթիվ մարմիններ, տեղական ինքնակառավարման մարմիններ, գիտական կազմակերպություններ, ուսումնական կազմակերպություններ, մշակութային գործիչներ, սպորտի գործիչներ վաղուց ի վեր ցույց են տվել, արդեն կլինի 1 ամիս, որ Նիկոլ Փաշինյանը չունի իշխանություն։ Հետևաբար նրան կամաց-կամաց, եթե այսպես շարունակվի, բոլոր մարզերում է լինելու այդպես։ Եվ Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր, թե ինքը չի վախենում մահից 18 թվականին, այսօր շրջում է 200-300 թիկնազորով զինված ինքնաձիգներով։ Եթե նա պատկերացնում է այդպես իր գոյությունը Հայաստանի Հանրապետությունում, ապա ինքն է ընտրում, թող այդպես վախորած հանցագործին բնորոշ ձևերով փախնի գնա տուն, հետո փախնի գա այստեղ աշխատանքի, փախնելով գնա մտնի ազգային ժողով եւ մարզերում էլ իրեն չընդունեն։ Եթե այդ մարդը սովոր է այդպես ապրելու, իսկ նա սովոր է, եթե նա սովոր է կրկին թաքնված ապրելու, նա թող ապրի, բայց երկար չի ապրի այդպես։ Պարոն Բաբայան, ներողություն, մենք ուշ միացանք, ի՞նչ եք այսօր պատրաստվում անել, գործողությունները կոնկրետ որոնք են։ Մենք հայտարարել ենք համազգային գործադուլ, մենք հայտարարել ենք հանրահավաք, նախատեսում ենք Նիկոլ Փաշինյանի հերացումը առնվազն 3 ճանապարհներից որևէ մեկով. առաջին ինքնակամ հրաժարական, երկրորդ ազգային ժողովի կողմից impeachment եւ երրորդ նրա նկատմամբ ձերբակալություն կիրառելու ճանապարհով։ Ինչ եք կարծում, այսօր ոնից ինչ ակնկալիքներ ունեք, ի վերջո այսօր որևէ արդյունք կլինի այս համապետական գործադուլով եւ դասադուլով։ Վստահ եմ կլինի, այսօր վճռական հանրահավաքն է մեկնարկում եւ ավելի քան վստահ եմ, որ եթե ոչ ժամեր, ապա մի քանի օրվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը այլևս չի լինի նստած վարչապետի աթոռին։ Իշխանություն չունի, բայց նաև չի լինի նստած այդ աթոռին։ Այսօր Նիկոլ Փաշինյանը կարդնիային ոստիկանների ուղեկցությամբ է որևէ տեղ գնում։ Նիկոլ Փաշինյանը արդեն վախենում է իր սեփական ժողովրդից, այն ժողովրդից, որը իրեն բերեց իշխանության այս հրապարակում։ Դե եթե մարդը 200 թիկնապահներով է շրջում ինքնազիգներով, 600 հենց հիմա ոստիկան միայն կառավարության հետևում է, մի քանի 100 ոստիկան էստեղ են, եթե տուն գնալուց գրկին, եթե ամբողջ տան շրջակայքը ոստիկաններով է շրջապատված, աշխատավայրը այդպես, բնական չի, որ վախենում է։ Մինչդեռ ինքն էլ չէ նշում 18 թվականին, որ ինքը չի վախենում ոչ մահից և ոչ էլ եսի մինչից։ Եթե չի վախենում այսօր, ինչ էլ կամ ոստիկաններով շրջում, իրավ ինչքան պիտի այդպես շրջի։ Ինչ եք կարծում, այսօր կլինեն բախումներ, որովհետև ինչպես ասացիք, այսօր են մեծաթիվ ոստիկանների ենք տեսնում։ Մենք ցույց չենք տա բախումներ, մենք կանենք ամեն ինչ, որպեսզի չլինի բախումներ։ Մնացածը կտեսնենք ոստիկանության գործունեության պրոֆեսիոնալիզմի աստիճանը։